Որպես Արցախցի երիտասարդ, պատանի ո՞նց եք տեսնում Արցախի ապագանում, հետ եք կապում Արցախի ապագան։ Դա ամեն ինչ կախված օրինակ հայրենիքից է։ Եթե հայրենիքը լավ ապագա է կլնի, մեկ է ժողովրդից է կախված։ Այդքան եք ասում, որ չհասկա։ Իսկ որ օրինակ թշնամական երկրի ղեկավարը նշումա, որ Արցախցիները ադրբեջանի քաղաքացիներ են ու դրա հետ պետք է հաշտվեն, դու որպես երիտասարդ սենդի ներկայացուցիչ կհաշտվես երբևէ դրա հետ։ Չեմ հաշտվի ինքանով, որտեղ սխալը, սխալին մտածում էդի։ Իսկ Ռուսաստանի հետ, այսպես Ռուսաստանի հետ միանալուն ինչ կարծիքի ես։ Ռուսաստանի հետ միանալուն կասեմ, այն որ օրինակ միանան կարող է ինչ-որ մի բան փոխվի Արցախի կյանքում, բայց եթե չմիացան էլ նույն իրավիճակը կմնա։ Դե խաղապահ զորքերն եթե ստեն էլ ինչ-որ իրավիճակ փոխվել է մի որոշ չափով։ Բայց վստահ ես, որ Արցախը մնալու է հայկական։ Այո, ես վստահ եմ, որ կարող է մնացած հողերն է հետ բերել։ Շնորհակալություն։